Խաչակնքվելու սովորությունը այնքան հին է, որքան քրիստոնեությունը և հատուկ է բոլոր ուղղափառ եկեղեցիներին։ Առաքելական շրջանում, մանավանդ առաջին-երկրորդ դարերում քրիստոնեական հալածանքների ժամանակ հավատացյալները իրար հետ ծանոթանում էին կուրծքը խաչակնքելով։ Ահա թե ինչու թե հնում և թե այսօր բոլոր քրիստոնյաները խաչակնքվում են աղոթքի սկզբում և վերջում, եկեղեցի մտնելիս և ելնելիս, սրբություններին մոտենալիս։ Խաչակնքվելը ամուր վահան է ընդդեմ դիվական ներգործությունների։ Սուրբ Հովհան Ոսկեբերանը ասում է, որ եթե դու ջերմեռանդությամբ խաչակնքվես, ապա ոչ մի չար ոգի չի կարող քեզ մոտենալ, որովհետև նա կտեսնի այն զենքը՝ խաչը, որով Հիսուս Քրիստոս մահացու խոցեց նրան և կործանեց սատանայի ու նրա արբանյակների ողջ չար զորությունը։ Խաչակնքվելով մենք հիշում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի փրկարար մահը խաչի վրա, հայցում ենք նրա օգնությունը, ողորմությունն ու օրհնությունը, քանզի խաչի զորությունը Քրիստոս է։ Պողոս առաքյալը ասում է. «Մեզ փրկվածներիս համար